Արամ Վարդևանյան։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, քննարկվում է ազգային ժողովի կառուցվածքի տեսանկյունից ամենաառանցքային նշանակություն ունեցող մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածության հարցը։ Նախքան մշտական հանձնաժողովի բուն գործունեությանը եւ դրա շրջանակներում ներկայացված հարցերին անդրադառնալը, ուզում եմ մի քանի հանգամանքի անդրադառնալ, որոնք որոշակի իմաստով կրկին կապ ունեն պաշտպանության եւ անվտանգության մշտական հանձնաժողովի հետ։ Կարծես թե մի օրինաչափություն է դարձել օգոստոսի 2-ից քննարկվում է ազգային ժողովի կառուցվածքի, ինչպես նաեւ ընտրություններին մասնակցած ուժերից Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայների խնդիրը։ Եկեք մի հատ ճշգրտում մտցնենք, որ հնարավոր է մեր հայրենակիցները պատգամավորներից մեկի դիրքորոշումը լսելիս պատկերացնեն, որ այսպես ասած ինչ-որ մասշտաբային անհամապատասխանություններ կան, մեկնաբանման տիրույթում հարցեր կան եւ այլն, խոսքը գնում է 135 ձայնի մասին։ 135 ձայնի մասին, որը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ստացել է։ Այսինքն ստացել է ընդհանուր առմամբ 58000 գումարած 135-ը, ուղղակի Կենտրոնական ընտրական հանձնաժողովը երկու ընտրական տեղամասի արդյունքները անվավեր ճանաչելով հանեց այդ 135-ը եւ ինչպես շատ ճիշտ պատգամավորը նշում էր, վերածեց այն անճշտության։ Արդյունքում ստացվում է ժողովուրդը իր իշխանությունը իրացնելով տվել է այդ քվեն, բայց այդ քվեն վերցվել է։ Այստեղ ինչ կարևոր ու հետաքրքիր հարցեր կա։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը այդ երկու ընտրական տեղամասերում քննարկել է հանրության կողմից ներկայացված բողոքները, լսել է օրինակ պատգամավոր Վահագն Ալեքսանյանի մտահոգությունը եւ գտել է, որ այդ ընտրատեղամասերում պետք է արդյունքները անվավեր չճանաչվեն։ Եվ արդյունքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը վերածվում էր Բարգավաճ Հայաստան խմբակցության։ Բայց ինչա տեղի ունենում։ Վահագն Հովակիմյանը հիշեցման կարգով քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր անդամներից մեկը, ով ներկայումս զբաղեցնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի պաշտոնը եւ երևի թե հայկական իրականության մեջ կարող է լինել բացառիկ անաչառ։ Ես իդեպ կարծում եմ սա պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի շրջանակներում կքննարկենք, պետք է արգելք դրվի։ Այս մասով պետք է արգելք դրվի, որովհետև ես չեմ հավատում, որ դուք այն կարծիքը ունեք պարոն Հովակիմյանի մասին, որ իր հետ անցել եք մի 15 տարվա ճանապարհ եւ ինքը ձեզ բոլորին մոռանա։ Դա մարդկայնորեն էլ այդքան ճիշտ չի, չէ՞։ Հիմա ինչ է անում պարոն Հովակիմյանը։ Պարոն Հովակիմյանը ասում է, չէ, պետք է անվավեր ճանաչվի։ Այսինքն օրինակ պարոն Վահագն Ալեքսանյանի կարծիքը էլ չի կիսում։ Ասում է պետք է անվավեր ճանաչվի եւ դա այն փուլում, երբ բոլորը հասկացել էին, որ եթե անվավեր ճանաչվի, ԲՀԿ խմբակցություն չի լինի, որ ԲՀԿ խմբակցություն չի լինում, ինչա լինում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ունենում է մանդատների այնպիսի կշիռ, որը բավարար է լինում 3/5-ը ունենալու։ Հիմա այստեղ էլ եկեք, քանի որ պարոն Գաբրելյանն էր այս հարցին անդրադարձել, մենք իրավունքի ոլորտում, հատկապես քրեական իրավունքի, հաճախ ունենք սենց մի գործողություն։ Փորձում ենք բացահայտել շահագրգռվածությունը։ Այսինքն ով ունի շահագրգռվածություն կամ ավելի կարճ շահ որոշ իրադարձությունների տեղի ունենալու մասով։ Կարծես թե դա քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է, որովհետև 3/5-ը չունենալու դեպքում կարծես այդքան էլ հարմար չէր լինի։ Եթե այդպես չի, իդեպ դրա լուծումն էլ կար։ Դա մանրամասն սահմանադրական դատարանում ներկայացրել ենք, դա էլ մի այլ առիթով կքննարկենք։ Բայց հիմա դուք կմտածեք, լավ, այս պատմությունը ինչ է, ինչպես է առնչվում պաշտպանության անվտանգության մշտական հանձնաժողովի հետ։ Այս երկու ընտրական տեղամասերի արդյունքների անվավեր ճանաչելու հանգամանքը ունեցել է հիմք։ Այն վերաբերում էր զինծառայողների կողմից քվեարկությանը։ Զինծառայողների կողմից քվեարկություն, որը կազմակերպվել էր 20:00-ին հաջորդող ժամանակահատվածում։ Մի դեպքում այն տևել էր շուրջ 4 ժամ, մեկ այլ դեպքում այն տևել էր շուրջ 2 ժամ։ Արդյոք այստեղ խախտում կա, թե ոչ, եկեք հիմա դա դնենք մի կողմ։
Կարծում եմ դրա վերաբերյալ առնվազն հրապարակավ բազմաթիվ անգամներ անդրադարձ կատարել ենք։ Բայց ով է չակերտներում կամ առանց չակերտների մեղավորը, երբ զինծառայողները իրենց ընտրելու իրավունքը իրացնում են այդ ժամին։ Պետությունը։ Արդյոք մենք չենք կարող գալ այն օբյեկտիվ հետևության, որ պետությունը փաստացի ունենում է միշտ իր գրպանում մի միջոց ընտրական տեղամասի արդյունքների անվավեր ճանաչման։ Ցանկացած պահի, այսինքն դա ունենում է որպես մի ապահովագրման մեխանիզմ։ Ուշ ժամի ներկայանան, որ երբ հետո պետք լինի, ընտրատարածքային օրինակ չճանաչի անվավեր, կհնճանաչի։ Արդյոք տենց չի ստացվում, այս օրինակը արդյոք դրա մասին չի, արդյոք այս ռիսկի մասին չի, հիմա ոնց պետք է լուծվի զինծառայողների ընտրելու իրավունքը։ Իդեպ այնպես լուծվի, որ իրենց ընտրելու իրավունքի ամենակարևոր բաղադրիչը ազատ կամքը երաշխավորվի։ Ես անկեղծ եմ ասում, ես գտնում եմ սա ոչ թե նոր խնդիր է, սա այո, տևական ժամանակ առկա խնդիր է, բայց խնդիր է, որին պետք է լուծում տրվի։ Որովհետև թող ներեն ինձ մեր բոլոր զինծառայողները, բայց ընտրելու կամքի տեսանկյունից, եթե օրինակ 50 հոգով մարդիկ խմբավորված գան ընտրատեղամաս, դիտորդական առաքելություն իրականացնող հայտնի իրավապաշտպանը վստահաբար կասի, սա ընտրախախտում է։ Ընտրողների կամքի վրա ազդում են։ Տեսեք կուտակված եկել են ընտրատեղամաս։ Բայց զինծառայողների դեպքում ի սկզբանե է միշտ են ծարվում։ Լուծում պետք է մտածել, կարծում եմ միանշանակ պետք է մտածել։ Մյուս հանգամանքը, այս խնդիրը ի վերջո, մենք չենք խոսում 100 կամ 500 ձայնի մասին։ Առնվազն այն տվյալը, որը ԿԸՀ-ի կողմից հրապարակված տվյալների տեսանկյունից ենք նայում, շուրջ 17000 քվեի մասին ենք խոսում։ Իդեպ այս մասով էլ ընտրական օրենսգիրքը վերահսկողական մեխանիզմներ չի տալիս։ Օրինակ, եթե այլ անձանց դեպքում ընտրական ռեգիստրում տվյալները հրապարակվում են, բոլորը կարող են ստուգել, արդյոք այդ անձը բնակվում է Հայաստանում, չի բնակվում, այս կատեգորիայի ընտրողների մասով կա սահմանափակում, այսպես ասած գաղտնի ցուցակների։ Սա խնդիր է ընդհանուր ընտրության հավասարության տեսանկյունից եւ այլն, կարծում եմ միանշանակ։ Կրկին իդեպ հիշեցման կարգով 135 ձայնը նշանակություն է ունեցել մի խմբակցություն լինի թե չլինի։ 135 ձայնը, այս դեպքում խոսում ենք 17000 ձայնի մասին։ Ընդհանուր առմամբ պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի կոնտեքստում հիմնականում խոսվում է զինված ուժերի մասին, բայց այս մշտական հանձնաժողովը իր մեջ ներառում է թե ազգային անվտանգության ծառայության, թե նաև ներքին գործերի նախարարությանը ազգային ժողովի խորհրդարանական վերահսկողության տեսանկյունից։ Եվ ելույթի շրջանակներում որպես հարցադրումներ, որոնց կարող է նաև նախագահի թեկնածուն անդրադարձ կատարի իր ելույթով, կարծում եմ կներկայացնե երկուս։ Ազգային անվտանգության ծառայությունը արդյոք չպետք է իր կառուցվածքում բոլոր դեպքերում ունենար արտաքին հետախուզության ծառայությունը, թե ինքնին դրա որպես առանձին մարմին ձևավորումը, այսպես ասած ծայրահեղ անհրաժեշտություն էր։ Ի վերջո ազգային անվտանգության ծառայությունը ինստիտուցիոնալ իմաստով առավել քան ձևավորված կառույց է։ Արտաքին հետախուզության ծառայությունը, որը նոր է ստեղծվել, դե ինչպես նշեցինք, նոր է ստեղծվել։ Արդյոք այն մարտահրավերները, որոնք կան Հայաստանի Հանրապետության առջև, համաչափ են նրան, որ նշված լիազորությունը վերապահվի նոր ստեղծված մի մարմնի, որի ստեղծման անհրաժեշտությունը բավարար հստակ չէր։ Երկրորդ հանգամանքը դա ազգային անվտանգության ծառայության քննչական մարմինն էր, քննչական դեպարտամենտը։ Արդյոք ճիշտ էր այն տրոհել եւ նախատեսել քննչական կոմիտեի կառուցվածքում, թե պետք է կրկին վերադառնալ այն մոդելին, որը կար։ Իդեպ ինքս սրա վերաբերյալ միանշանակ դիրքորոշում չունեմ, բայց առնվազն գիտեմ, որ դեռևս նշվածը մասնագիտական հանրությունում քննարկվում է, եւ եթե դիտարկենք քննչական կոմիտեի հանրային ընկալելիության վստահության տեսանկյունից վերջին ժամանակաշրջանում այն քննադատությունը, որը ստանում է, ընդհանուր մինչեւ նաեւ մարդու իրավունքների պաշտպանի կողմից, կարծում եմ սա եւս մի հանգամանք է, որը խոսում է, որ միգուցե քննչական կոմիտեն իր կառուցվածքի լիազորությունների
տեսանկյունից մի ինչ-որ սխալ ուղղությամբ է գնում։ Բայց սա արդեն պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի շրջանակներում կքննարկվի եւ ներքին գործերի նախարարության կամ հենց ոստիկանության լիազորությունների տեսանկյունից առնվազն կարծում եմ հանձնաժողովը եւ հանձնաժողովի անդամները պետք է գնահատեն հասարակական կարգի հանրային, այսպես ասած, առողջության տեսանկյունից իրավիճակը, որը կատարվում է եւ տեղի ունենում Հայաստանում, հատկապես Երևան քաղաքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, նիստը վարողի իրավունքով արտահերտ ելույթով հանդես կգամ ես։